Արծրուն Հովհաննիսյանը մտադիր է շարունակել զբաղվել գիտությամբ։ Այս պատերազմի ընթացքում ես վարել եմ 4-րդ հարթության տեղեկատվական հարթության 5 մարտական գործողությունները։ Այս մասին Facebook-յան գրառում է արել Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ պատերազմի օրերին հասարակայնության հետ կապը ապահովող Արծրուն Հովհաննիսյանը։ Նա գրել է. «Ինչպես եմ այն վարել, կգնահատեն ժամանակն ու պրոֆեսիոնալ ուսումնասիրողը, չկա մի մարդ, որը չի թերանում։ Տեղեկությունները, որոնք ես տրամադրել եմ հանրությանը, հիմնականում հիմնված են եղել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի և Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի տեղեկագրերի վրա։ Այո, համոզված եմ եղել, որ հաղթելու ենք, այդ համոզմունքս հիմնված է եղել նաև իմ շատ մարտական ընկերների վարած դերի վրա։ Ամսի 9-ին ես հեռացել եմ այդ գործողությունից, շարունակել եմ աշխատել գիտական ոլորտում և խնդրում եմ ինձ զերծ պահել տարբեր առաջարկներից։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում և չեմ էլ պատրաստվում զբաղվել, խոնարհվում եմ մեր հերոս նահատակների առաջ, պետք է կյանքս ներդնեմ նոր սերնդի կրթության և դասիրակության մեջ»։